Պետամաս տունը որոնք գողքեն իրենց հանգստավետ պայմաններեն նայում եւ դիտում էին աշխարհումին բացարձակապես իրենց միտքեն չեր անցնիվ որ իսկապես հայանասեր նվիրված ամնացոլտ օրեն հայեր որոնք մտահոգված են իրենց ճակատագրով իրենց ազնվածությամբ իրենց հայրենիքով եւ հատկապես ցեղասպանության ենթակա հայրու 20,000 քրիստոնյա հայերով գտնան Բարձրացել Ադամ Շիֆի նման հսկա հեղինակությանը որ ինքը անպայմանորեն պիտի լսեր մեզի Թշպախտապար ինքը պետքություն չուներ աստծարարության հասնելու Մենք պետքություն չունեինք Բրբանկի Գլենդելի Բոլոր մեր ամերիկացի սիտիզեններուն հանգիստը խանգարելու Երեք օր ամենակարգավար եւ գիրք ձևով ամբողջությամբ մենք խնդրեցինք իր մեր որպեսի Դասը ռոբե ժամանակ մեզի հատկացնե որպեսի մեր բահանջ կներկայացնենք Թշպախտապար չեմ գիտեր իրեն ով խորհուրդ տվավ որ ինքը այս ամբողջական նվիրումը դեսներով մայրև փոքրև հաշմանդամ մարդիկ ամբողջությամբ անդեսեց նույնիսկ դասը ռոբե ժամանակ չուզեց տրամադրել որ դեսներ թե ինչ է մեր բահանջքը եւ այսօր ես իմ խոսքիս մեջ շատ հստակ Անկյախոս փոլոր չանելներում փոխանցած եմ։ Եթե ինքը դասողպես ժամանակ չունի մեզի, մենք ասկովին պետք է անպայման հարցականի դակ տնենք, իրեն նվիրումը, իրեն անկյախությունը, եթե իսկապես մտահոգված է ինքը մեր ժողովրդի բարվոք ուզումով։ Այո։ Ասմենը ծեր ամենուն հարցանակն է։ Ինքը մի քիչ իմանա, ինքը չի ներկայացնել հայկական ավանդական գավիճներու, միություններու, գուսակցություններու ղեկավարությունը։ Ինքը կներկայացնե մենք որ իրեն ոտրած ենք, մենք որ իրեն քվեարկած ենք, իրեն ոտ քվեարկող ժողովուրդն է որ ինքը պիտի գա, հետերնից լսի եւ համակ կոնտակտի։ Ոչ թե գողքեն պիտի լսի, ասոն անոնը ստացնելը։ Ամոտ իրենց որ իրենց ստացեն որ ասոն ամբողջ աստեղ հանրապետական գավիճ են, հավաքված են որպեսի քեզին իբր թշնամական աստեցություն։ Քոնե անդրված են ես, ինձ շատ լավ կճաշտա։ Ամոթ իրեն, ամբողջ կյանքս դեմոկրատ եղած եմ։ 50 տարի աս երկրի մեջ է։ Ինչպես կմնա ասեմ, որ եթե եկած են հանրապետականներ, որոնք կաչակցին, բավի հազար բավի, ասի գուցակցական միություն չէ, ասի գուցակցական ծերնակ չէ, համահայկական, իսկական նվիրված բահանջք է։ Եվ ինքը պիտի ներմուծվի։ Ես ձեր փողին ծավալան եմ։ Եվ մենք փողոս արցախցիներուն ծավալան ենք։ Այո, այո։ Ասի, սկիզբն է։ Եթե գազետը հոստումով մեզի այսօր գրծավ այդ հսկայական փողոքեն երկաշեն, ինչպես որ ոստիկանապետի հետ խոսած ժամանակս, եւ որ ինձ ասավ թե պատրաստվեցեք ձեզ մեի առնվազն 200-300 հոգի ասկիշել բերի ծերպակալենք, ասի Գիտեք ինչ էսի, իսկապես սի խղճալի էսի ձեր վիճակը, ես գիտեմ թե սի թունեկած ես, քու կոնձըդ պետք անես, էսի չես հասկանում ինչի մասին ենք խոսում, հայրու 20,000 մարդ սովամահության, ցեղասպանության ենթակա է, դու զիսկ սպանդաս, որ պիտի վախցնես, որ պիտի ծերպակալես, էսի երկու ծերպակալես, բոլորս պատրաստենք, մինչ ես կապոցում է նշմարեցի աս վերջին 4 օրվա ընթացքին այն նոն կողմ կողմ մասնակցեցան եւ իրենց անսական նվիրումը հոսներ Պերին որպեսի իրականություն դարձնենք ասկիշելվա բանձալի հաղթանակը որովհետեւ ամեն ինչ ըրա որպեսի մեզի հետ չի հանդիպի բայց մենք հաղթեցինք եւ այս ամբողջ համախմբումը յուրահատուկ փունցքի վերածեց Բոլորը հարազատներ ցանցան։ Մեկ ընտանիքի նման սկսան իրալու մասին մտածել եւ ասել որ մեր ասկային քաղաքությունը բիդի անպայման փածածնե։ Այն ողակին, որբեսի ասկայծը վերջնականապես անդալֆերությունը մեր ժողովրդի մեջ են ելնե եւ մենք դառնանք իսկական դերը, իսկական պահանջատերը մեր ամբողջական փապակներուն եւ իրականացնենք եւ հատկապես կասեցնենք ցեղասպանությունը, որ այսօր արգայ է մեր ժողովրդի քրքին։ Շնորհակալություն, բարեկաձեք, աբրիկ փոլովը։